ասել եմ։ Օրակարգին չի վերաբերում, ուրեմն երեկ ես հանդիպել եմ Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանի հետ, ջրհեղեղի հետ կապված կառավարությունը չէ, բայց Կամիլ Մահիդի ընկերությունը իրենց դիմել է բարեգործական կազմակերպությունները եւ այլ եւ այլը, որպեսզի օգնություն կազմակերպեն։ Ուրեմն մենք ուզում ենք հումանիտար օգնություն ուղարկել, ես ու մոտ ժամանակներս այսօր վաղը կազմակերպում ենք այդ աշխատանքը, բայց հարցնանում է, որ մենք դա կազմակերպում ենք ռուս հայկական հումանիտար կենտրոնի միջոցով, այնտեղ նաև իրանց մասնակցությունն է լինելու, տեխնիկական միջոցներ ենք ուղարկելու, նաև մեթենաներ եւ փրկարարներ։ Մենք կոնկրետացնում ենք թվերը, դրանք պարզ չեն, դրա համար կառավարության որոշման նախագիծ չի լինի, ինձ թվում է կլինի երևի վարչապետի որոշում, գործողման հետ կապված, ոչ թե մնացածի, այլ գործողման հետ կապված, որովհետև գույքը, որը մենք ուղարկում ենք, ամբողջական մերը չէ։ Շատ լավ, պարոն Սոլակյան, ես կարծում եմ սա շատ կարևոր օգնություն է, որը մենք պետք է մատակարարենք մեր բարեկամ երկրին, եւ եթե հրատապության հարց կա, կարծում եմ, եթե այսօր բոլոր հաշվարկները լինեն, հենց այսօր կարելի է կազմակերպել բոլոր այդ ֆորմալ հատվածը։